Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել արտահերթ ռեժիմով, ուղիղ եթերում ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Եվ այսպես Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե սեպտեմբերի 20-ին ժամը 22:50-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել Գեղարքունիքի մարզի սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը հայտնում է, որ ըստ հավաքագրած տվյալների ադրբեջանական հարձակման հետևանքով կառնվազն 200 զոհ, ավելի քան 400 վիրավոր։ Արցախի օմբուդսմենը հաղորդում է, որ քաղաքացիական բնակչության շրջանում կա 10 զոհ, որոնցից 5-ը երեխա, իսկ վիրավորների թիվը գերազանցում է 40-ը, նրանցից 13-ը երեխա։ Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախկին նախարար Հայկ Խանոմյանը գրել է, թե թշնամու ներկայություն կա բազմաթիվ բնակավայրերում, այդ թվում Ստեփանակերտի թաղամասերում։ Արցախի ներքին գործերի նախարարությունն էլ նշում է, որ հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, ոստիկանության ծառայողները Ստեփանակերտի կենտրոնական ու ծայրամասային փողոցներում իրականացնում են ուժեղացված ծառայություն ապահովելու բնակչության անվտանգությունը։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը այցելել է ադրբեջանական հարձակման հետևանքով վիրավորված և բուժում ստացող քաղաքացիներին Արցախի հանրապետական բժշկական կենտրոնում տեղեկացել նրանց խնդիրներից։ Տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, քննարկել են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև Հայաստան-Ռուսաստան երկկողմ օրակարգի հարցերի։ Կրեմլից հայտնում են, թե Պուտինը գոհունակությամբ է նշել, որ հնարավոր է եղել հաղթահարել հակամարտության Սուրբ փուլը և ողջունել ռուս խաղաղապաների ակտիվ մասնակցությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը։ Եվլախում մեկնարկում է Ադրբեջանի և Արցախի ներկայացուցիչների հանդիպումը ռուս խաղաղապանների մասնակցությամբ։ Հանդիպմանը արցախյան կողմը ներկայացնում է ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Մելքումյանը, ադրբեջանական կողմը ներկայացնում է պատգամավոր Ռամին Մամեդովը, Մարտին Ալիևը նրան նշանակել էր Արցախի հայ բնակիչների հետ շփումների գծով պատասխանատու։ Ռուս խաղաղապանները երեկ էին առաջարկել դադարեցնել ռազմական գործողությունները։ Արցախը ռուսական խաղաղապահ զորախմբի վերահսկողության գոտուց դուրս է բերում զինված ուժերը, լիակատար զինաթափում պաշտպանության բանակը, իսկ ծանր տեխնիկան հանում Արցախի տարածքից հետագա ոչնչացման նպատակով։ Եվլախում քննարկելու են Լեռնային Ղարաբաղի հայերի վերաինտեգրման, իրավունքների և անվտանգության ապահովման, նաև Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում Ղարաբաղի բնակչության կենսագործունեության ապահովման հարցերը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը շնորհավորել է Հայաստանին անկախության օրվա արթիվ։ Միացյալ Նահանգները աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը ու տարածքային ամբողջականությանը և շարունակում ենք հանձնարու լինել ապահովելու տևական ու արժանապատիվ խաղաղություն հարավային Կովկասի տարածաշրջանի համար, ասվում է ուղերձում։ Ամերիկահայ հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը կրկին բարձրաձայնել է Ադրբեջանի կողմից Արցախի հայ բնակչության դեմ իրականացվող ցեղասպան քաղաքականության մասին, կոչանելով միջազգային հանրությանը անհապաղ միջամտել իրադրությանը։ Նյու Յորքում արտգործնախարար Արարատ Միրզոյանը զրույց է ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենի հետ, ընդգծել անհրաժեշտ է հրատապ միջազգային միջամտություն, կասեցնելու համար ադրբեջանական լայնածավալ ագրեսիան և ոչռագործությունները Լեռնային Ղարաբաղում։ Ժողովրդավարության արդյունքները համաժողովին ունեցած ելույթում Միրզոյանը շեշտել է, որ միջազգային հանրությունը պետք է հրատապ և արդյունավետ միջոցներ ձեռնարկի վերահաս ոչռագործությունը կանխելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը ապահովելու համար։ Լիտվայի արտգործնախարար Գաբրիելյուս Լանդբերգիսի հետ հանդիպման արտգործնախարարը ընդգծել է Եվրամիության և նրա անդամ երկրների կողմից կոնկրետ գործողությունների անհրաժեշտությունը, զսպելու էթնիկ զտումներ իրականացնելու Ադրբեջանի նկարտումները։ Իրանը դեմ է տարածաշրջանում աշխարհակաղակական իրավիճակի ամենաչնչին փոփոխությանը։ Այս մակին ՄԱԿ-ի գլխավորի ասամբլեայի շրջանակում այցելած մամուլի ասուլիսում հայտարարել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին։ Նրա խոսքով Իրանը Հայաստանին ու Ադրբեջանին հասկացրել է, որ դեմ է տարածաշրջանում աշխարհակաղակական իրավիճակի ամենաչնչին փոփոխությանը։ Երկու երկրները վստահեցրել են, որ չեն ձեռնարկի որևէ քայլ, որ կարող է հակասել Իրանի դիրքորոշմանը։ Փարիզը մտահոգված է կեղծ ռետորաբանությամբ, որի նպատակն է Հայաստանին ներքաշել Ղարաբաղի ողբերգական իրադարձությունների մեջ։ Այս մասին
նշանակում, հայտարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Քեթրին Կոլոննան։ Մենք կշարունակենք ուշադիր հետևել Լեռնային Ղարաբաղում այս իրադարձությունները որպես պատրվակ օգտագործելու փորձերին, կասկածի տակ դնելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ասել է նախարարը։ Միացյալ Նահանգները ակնկալում է, որ Լեռնային Ղարաբաղում շուտով կձևավորվի վերջնական զինադադար, նաև կշարունակի կապ պահպանվել հակամարտող կողմերի հետ, Սպիտակ Տանազգային Անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քերբին նշել է, թե Միացյալ Նահանգները կշարունակի ակտիվորեն համագործակցել հակամարտության բոլոր կողմերի, ինչպես նաև իր գործընկերների հետ։ Վաշինգտոնի հայերը բողոքի ակցիան անցկացրել Սպիտակ Տան դիմաց։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքը Ռուսաստանին ու Ադրբեջանին կոչ է արել ապահովել Լեռնային Ղարաբաղում մարդկանց անվտանգությունը։ Լուծումը նրա խոսքով կարող է լինել միայն դիվանագիտական, հենց դրան են ակտիվորեն ձգտում Եվրամիությունը և Գերմանիայի կառավարությունը։ Իտալիայի փոխվարչապետ և արտաքին գործերի նախարար Անտոնիո Տայանին Ադրբեջանի և Հայաստանի իշխանություններին առաջարկել է Հռոմի միջնորդությունը Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը կարգավորելու համար։ Նա երկու պետությունների արտգործնախարարներին հրավիրել է հանդիպել Իտալիայի մայրաքաղաքում։ Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի գործով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը կայցելի տարածաշրջան, Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձրագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտնել է, թե հաշվի առնելով Ադրբեջանի կողմից Ղարաբաղի հայերի դեմ ռազմական գործողությունը, որոշել է տարածաշրջան ուղարկել Կլարին։ Եվրախորհրդանի պատգամավոր Ֆաբիո Մասիմո Կասալդոն ասել է, որ Եվրամիությունը պետք է գործի հիմա պատժամիջոցներ սահմանելով Բաքվի դեմ ստիպելու ռեժիմին դադարեցնել դաժան ներխուզումը։ Նրա խոսքով Բաքուն հայտարարել էր, որ նախապես տեղեկացրել է Մոսկվային մոտալուտ հարձակման մասին, ինչը նշանակում է, որ Կրեմլը ոչինչ չի արել հարձակումը կանխելու համար։ Սա Ռուսաստանին դարձնում է ոչռագործության մեղսակից, հերթական անգամ հայերին թիկունքից դանակահարեցին, նշել է պատգամավորը։ Ռուս խաղաղապանները Լեռնային Ղարաբաղի 3 շրջանների ստարհանել են 5000 մարդ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով ակտիվ ռազմական գործողությունների սկզբից խաղաղապանները տարհանել են խաղաղ բնակիչների Մարտակերտի, Մարտունու և Ասկերանի շրջաններից։ Խաղաղապա կոնտինգենտին է հանձնվել մոտ 5000 մարդ։ Լեռնային Ղարաբաղում մեքենայի գնդակոծման հետևանքով ռուսաստանցի խաղաղապաններ են զոհվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշել է, թե միջադեպի հանգամանքները պարզելու նպատակով տեղում աշխատում են ռուսական ու ադրբեջանական քնչական մարմինների ներկայացուցիչները։ Ռուսաստանի ռազմական գերատեսչությունը չի հայտնում զոհերի թիվը, ոչ էլ թե հատկապես որ շրջանում է տեղի ունեցել միջադեպը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանել է Ադրբեջանի կրակից խաղաղապանների զոհվելի մասին տեղեկությունը, միաժամանակ մեղադրանքներ հասցեագրելով Հայաստանին՝ «Սև երախտամոռություն», որով կեղտոտ մարդիկ փորձում էին կասկածի տակ դնել նրանց գործունեությունը, չի ստվերի նրանց հերոսությունը և հավերժ խարան կհանդիսանա զրպարտիչների համար, տեքստը երկնել է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը։ Կրեմլից հայտարարել են, որ Ղարաբաղում էթնիկ զտումների մասին պնդումներ անելու հիմքեր չկան։ Վլադիմիր Պուտինի խոսնակ Պեսկովը հայտարարել է, թե Բաքվից հայտարություններ են լսում, որ իրենց թիրախում միայն ռազմական օբյեկտներն են, նրանք չեն թիրախավորում քաղաքացիականները։ Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինը հայտարարել է, թե իրավական տեսանկյունից Ադրբեջանը գործում է Լեռնային Ղարաբաղում իր տարածքում։ Վոլոդինը կրկին մեղադրել է Նիկոլ Փաշինյանին, նշել, թե Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը Ադրբեջանի ներքին խնդիրն է։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հայտարարել է, թե Ղարաբաղում զինված խմբավորումների զինաթափումն իրականացվելու է ռազմական մասնագետների կողմից, այժմ նախապատրաստական աշխատանքներ են կատարվում։ Հաջիևը կրկին պնդել է, թե Բաքուն պատրաստ է վերաինտեգրել Ղարաբաղում ապրող հայերին, Ադրբեջանի սահմանադրության շրջանակում չի մոռացել Հայաստանին մեղադրել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման վերաբերյալ պարտավորությունները իբր չկատարելու մեջ։ Ադրբեջանի նախագահ Ալիևը հայտարարել է, թե Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ստալիևի վերջին օրերին
Հայաստանը։ Անսպասելիորեն քաղաքական կոմպետենտություն ցուցաբերեց այդ իրադարձությունները, նույնպես դրական ազդեցություն կունենան Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղ գործընթացի վրա։ Ալիևը հերոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահի հետ, Էրդողանին ներկայացրել Ղարաբաղում վերջին գործողության իրավիճակի մասին մանրամասներ, Էրդողանը եւս մեկ անգամ Ալիևին հայտնել է Թուրքիայի անկեղծ աջակցությունը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հերոսազրույցի ընթացքում կոչ է արել նրան անվտանգության երաշխիքներ տրամադրել Լեռնային Ղարաբաղի բնակիչներին Բաքվի ռազմական գործողության լույսի ներքո։ Մակրոնը դատապարտել է ուժի կիրառման Ադրբեջանի որոշումը, որը խորացնում է Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Ալիևին կոչ է արել պահպանել լիակատար հրադադարը եւ Ղարաբաղի հայերի նկատմամբ անվտանգ արժանապատվի վերաբերմունք ապահովել Ադրբեջանի կողմից։ Նրանց իրավունքները եւ անվտանգությունը պետք է վստահաբար երաշխավորվեն, անհրաժեշտ է անհապաղ ապահովել մարդասիրական օգնության հասանելիությունը, նշել է Միշելը։ Արցախի դեմ Ադրբեջանի հարձակման թեմայով Եվրոպական խորհրդանում քննարկմանը Ադրբեջանի հարցով մշտական զեկուցող Ժելյանա Զովկոն հայտարարել է, թե կանխարգելիչ դիվանագիտությունը լիովին ձախողվել է ինչպես եվրոպացիների, այնպես էլ միջազգային հանրության կողմից։ Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կոլյուրանդը արձագանքել է, որ Եվրախորհրդանի հայտարարությունները շատ տեղին են եւ պարունակում են իրավիճակի կոնկրետ գնահատական, սակայն բավարար չեն դատապարտելու Ադրբեջանի կողմից որևէ արդարացում չունեցող եւ նախապես ծրագրված հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Նրա համոզմամբ ժամանակն է գիտակցելու Ալիևի ռեժիմի գործունեության հետևանքները։ Հանրապետության հրապարակում 3 թեժ է եղել, ոստիկանները տասնյակ մարդկանց են բերման ենթարկել, մի քանիսին ձերբակալել, կառավարության մոտ քաղաքացիները քարեր, ձվեր ու շշեր են նետել իրավապաների ուղղությամբ, ոստիկանության փոխանցման բերման ենթարկվածների թիվը 30-ն է։ Snoop Dogg-ի Երևանյան համերգի կազմակերպիչ ընկերությունը հայտարարել է, որ համերգը հետաձգվում է Հայաստանի կառավարությանը, ընկերությանն է փոխանցել իր որոշումը, հետաձգել սեպտեմբերի 23-ին նախատեսված համերգը։ Տոմսերի եւ համերգի նոր ժամկետների վերաբերյալ մանրամասները կներկայացվեն շուտով։ Իրանից դեպի Հայաստան եւ Ադրբեջան ավիաչվերթների արգելքը հանվել են, չեղարկվել է նաեւ երկու երկրներից դեպի Իրան թռիչքների արգելքը։ Հայտնի է դարձել հրադադարի մասին, ուստի թույլատրվել է որոշ թռիչքներ իրականացնել, հայտնել է Իրանի քաղավիացիայի ներկայացուցիչը։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, շարունակեք մնալ առաջինի հետ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում արտակարգ ռեժիմով, ձեզ պարբերաբար տեղեկություններ ենք ներկայացնում Արցախի եւ Հայաստանի շուրջ զարգացումներից ու բնականաբար ունենում ենք նաեւ բանախոսներ։